Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Վարդևանյան, կասեք ինչ է տեղի ունեցել։ Ճիշտն ասած, դուք կնկատեք, որ ցան գումարտակի գրեթե բոլոր հավաքների ընթացքում երևացող ոստիկաններն են այսօր այստեղ։ Տեսեք ինչ մի հետարքիր իրավական վեճ է առաջացել։ Այս հատվածը պատկանում է այն ընկերությանը, որի ղեկավարը քիչ հետո իր խոսքը կաս։ Մենք եւս ներկայացնում ենք այդ ընկերության շահերը։ Այլ հատվածում այնտեղ մեկ այլ սեփականատեր կա։ Ըստ օրենքի նման իրավիճակներում, երբ կան հարևանների միջև վեճ, ես ուզում էի, որ դուք բոլոր դեպքերում այս հատվածը նկատեիք։ Երբ հարևանների միջև առկա է վեճ, պետք է այն կարգավորվի դատական կարգով։ Տվյալ դեպքում դատական կարգով որևէ հարց չի կարգավորվի, սերվիտուտի իրավահարաբերությունը առկա չէ, բայց ոստիկանները լռելիային կանգնած թույլ են տալիս, որ այս գույքը ոչնչացվի։ Նոր ձախ հատվածից այս գույքը, որ տեսնում եք, ոչնչացվել էր։ Այնտեղ տեսնում եք, արդեն ներսեն անցը հետևի կողմից ոչնչացնեն գույքը։ Թե ոստիկանների շարժառիթները ինչ են, որ այս աստիճան պաշտպանում են նման անօրինական գործողությունը, դա երևի թե թողնենք հանրության դատին։ Վերման ենթարկվածներ արդեն 3-4 հոգի կա զուտ նրա համար, որ ասում էին, սա մեր գույքն է, մի ոչնչացրեք, դրա համար վերման են ենթարկում։ Նախապես տեղեկացվել է, որ գործողություն են արվելու այսօր։ Գիտեք, նախապես տեղեկացվել է, որին ներկայացվել են հակափաստարկները, այսինքն առայն, որ դրանք օրինական որևէ հիմք չունեն, բայց ինչևէ, բոլոր դեպքերում իրենց գործողությունները կատարում են, ու ինչն է հետաքրքիրը, որ ոստիկանները կարծես մարդու ձեռքերը բռնեն, որ չխանգարի իր գույքի ոչնչացմանը։ Ինչի՞ աբսուրդային։ Սեփականատերը, այո։ Կարծում եմ պարոն Ադոնցն է բավականին։